Յուրաքանչյուր քաղաքացու սրտով է, երբ մեր համապատասխան գերատեսչությունները էլ ավելի են ուշադրություն դարձնելու այն օրենքի շրջանակներում։ Պարոն Պողոսյան, մինչև հարցի ձևակերպումը, ես պետք է ասեմ, որ մենք ունենք նաև շրջանառության մեջ տրաֆիկինգի ենթարկված անձանց օժանդակության մասին նախագիծ, որը, չգիտեմ ինչու, համապատասխան հանձնաժողովում միավորման, միասնական քննարկման չի ենթարկվել, ինչ-ինչ պատճառներով, բայց այնուամենայնիվ իրենք բավականին մոտ նախագծեր են, ես ուղղակի սա պարտադիր չի, որ այս հարցին պատասխանեք, բայց ես որպես ինֆորմացիա, դուք էլ տեղյակ եք, մենք խոսեցինք, պետք է ասեմ, որ ուշադրության կենտրոնում պահենք երկու նախագծերի միավորման գաղափարը, սա մեկ։ Հարցը, որը մտահոգում է ինձ իհարկե շատ են այս հարցերի վերաբերյալ, բայց ինձ հետաքրքրում է, հանրային իրազեկման միջոցառումները որքանով են նպաստում մարդկանց զերծ պահելու տրաֆիկինգի ենթարկվելուց, եթե ինֆորմացիան շատ է, մարդը զգուշանում է։ Եվ դուք չեք գտնում, որ մենք պետք է այդ իրազեկման գործիքները էլ ավելի շատացնենք, որ շատ զգուշ լինեն մեր հայրենակիցները, երբ սրա կամ նրա ազդեցության տակ ընկնելով հայտնվում են այդպիսի վիճակում, և պետությունը ինչ միջոցառումներ է ձեռնարկում տրաֆիկինգի ենթարկված մեր հայրենակիցներին հայտնաբերման և հայրենիք վերադարձման գործում, որտև շատերը, գիտեք, ինչ անզոր վիճակում են գտնում, նրանց ձեռքից վերցնում են անձնագրերը, նրանց թույլ չեն տալիս գալու, կամ նրանք չեն էլ նույնիսկ շատերը պատկերացում, թե որ ինչպիսի վայրում են իրենք գտնվում։ Հայաստանը որքան է ռիսկային համարվում տրաֆիկինգի հարցում նաև, և ընդհանրապես որոշակի միջոցառումներ, իհարկե մտածում եմ, որ նախագծից հետո ավելի կուժեղանան այդ միջոցառումները այն անձերի նկատմամբ, որոնց ընտանիքը չի ընդունում, կան մարդիկ, որոնք հայտնվել են այդ վիճակում, եթե վերադարձել, աջակցություն կա առողջության և այլ հարցերով որոշակի, նախագիծը նույնպես կնպաստի, որ ավելի լավ է լինի այդ մոտեցումները հետագայում, ինչպես երևում է, և եթե մենք ունենք այդպիսի հայրենակիցներ, որոնց ընտանիքը ի վերջո չի ընդունում, կարող է այդպիսի միջոցառումն էլ կազմակերպել ձեր գերատեսչությունը բնակարանի և այլ խնդիրների հետագայում, այս խնդիրը նայել եք, թե ոչ, թե կան և որքան են կազում այդպիսի մարդիկ, որոնք կարող են հայտնվել ուղղակի փողոցում։ Շնորհակալություն, փորձեմ պատասխանել առաջի հարցին, ձեր նախաձեռնությամբ շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծը իհարկե մենք ստացել ենք այս տարի 2014 թվականի ապրիլի 2-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականի, մեր մոտ քննարկել ենք, մեջբերում կատարեմ, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում քննարկվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ Հեղինե Բիշարյանի, Հովհանես Մարգարյանի, Լևոն Դոխոլյանի և Իշխան Խաչատրյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված տրաֆիկինգի փակագծերում շահգործման ենթարկված անձանց օժանդակության մասին ՀՀ օրենքի նախագիծը։ Նշեմ, որ պատշաճամկետներում մենք պատասխանել ենք, ինչու՞ չէ, մեր համապատասխան վարչությունը իրավաբանական ուսումնասիրել է, և մենք ունենք, նույնիսկ կարող եմ թվարկել, որ այնքան են նման օրենքի նախագծերը, ընդհանրապես կան չնչին տարբերություններ, որոնք բովանդակային առումով կարծես թե ոչինչ չեն փոխում։ Միանշանակ համաձայն եմ համագործակցության, իհարկե առաջինից երկրորդ ընթացում պատրաստ ենք նույնիսկ քննարկել նաև կառավարությունում, հանձնաժողովում, բայց նշեմ, որ ժամանակագրական առումով մեր կողմից օրենս նախագիծը, օրենքի, դրել է քվեարկության և անցել է բոլոր համապատասխան այդ շրջանառությունը դեռևս անցյալ տարի օգոստոս ամսին։ Անցյալ տարի օգոստոս ամսին քննարկվել է, նաև միանգամից պատասխանեմ ձեր երկրորդ հարցին, քննարկվել է բոլոր գրեթե հասարակական կազմակերպությունների հետ, միջազգային հեղինակավոր շատ կազմակերպությունների հետ, այդ թվում և առաջնահերթ Եվրոպայի խորհրդի տրաֆիկինգի դեմ տարվող պայքարի փորձագիտական խմբի, որը կոչվում է, ինչպես գիտեք, Գրետա, և փորձագիտական այդ խմբի Գրետայի որոշակի առաջարկներ էլ ներառված են մեր նախագծում, և նրանց կողմից խրախուսվել են ԱՄՆ-ի պետ դեպարտամենտի հետ։
եւ ուսումնասիրել ենք նաեւ մի շարք առաջավոր փորձ։ Անցում կատարեմ հանրային իրազեկումների մասին։ Նշեմ, որ օրենքի նախագծի քննարկման աշխատանքներում մենք օգտվել ենք հանրային իրազեկման բոլոր ձևերից, այդ թվում մեր աշխատանքային խմբերը խորհրդինքից արտագնանիստեր են կազմակերպել գրեթե հանրապետության բոլոր մարզերում աշխատանքային լուրջ քննարկումներ, որովհետև ողջ գործընթացը եղել է ոստիկանության ղեկավարության ուշադրության ներքո եւ ինչու՞ չէ, նաեւ ուզում եմ առանձնացնել մարդկանց տրաֆիկինգի հարցերով խորհրդի եւ նրա նախագահի 2013 թվականից պարոն Գևորքյանին աշխատանքները եւ խորհրդում ներգրավված բոլոր գերատեսչությունների ներկայացուցիչները, գիտեք, որ բոլոր գերատեսչությունները ներկայացված են այնտեղ առնվազն նախարարի տեղակալի կամ վարչապետի մակարդակով։ Հանրային իրազեկումները մշտապես են կազմակերպել ոչ միայն օրենքի նախագծի քննարկման առումով, որովհետև տրաֆիկինգի պրոբլեմը եղել է դեռ 2000-ական թվականներից, հիշում եմ, որ քննարկվում էր տարբեր մակարդակներով, եւ այդ ժամանակ ԱՄՊԵՏ դեպարտամենտի հերթական զեկույցներում Հայաստանը դասվում էր երրորդ երկրների շարքերին մի շարք աֆրիկյան հետամնաց պետությունների հետ մեկտեղ։ Նշեմ, որ վերջին տարիների հետևողական աշխատանքի արդյունքում ներկայումս Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է առաջին խմբում։ Նույնիսկ խոսք լինել չի կարող նախկին ԱՊԱ անդամ երկրների հետ խորհրդային երկրների մասին, որտեղ նրանցից ամենալավագույնը ներգրավված է երկրորդ հատուկ հսկվող խմբում։ Նույնիսկ եթե չսխալվեմ, նախ անցյալ կամ նախանցյալ տարի նույնիսկ մենք առաջ էինք Շվեցարիայի նման պետությունից տրաֆիկինգի դեմ տարվող պայքարում, այսինքն Շվեցարիան ընդգրկված էր երկրորդ խմբում, մենք առաջի խմբում։ Սա հետևողական աշխատանքի արդյունք է, այդ թվում նաև հանրային իրազեկումների ձևով։ Համաձայն եմ ձեր հետ, որ պետք չէ բավարարվել հանրային իրազեկումների այս մակարդակով, ավելի է պետք զարգացնել, բայց նաև մի փոքր ոստիկանական դիտարկում անեմ։ Հավատացեք, որ տրաֆիկինգի զոհերի գերակշիռ մասը մեր փորձն է ցույց տալիս, լավ էլ իրազեկված էին ռիսկայնությունից, վտանգավորության աստիճանից, բայց չգիտես ինչու գնացել են այդ քայլին։ Այնպես որ այստեղ միմիայն ոստիկանության կամ ցանկացած այլ գերատեսչության աշխատանքները բավարար չեն լինելու, եւ նոր օրենքի նախագծի տրամաբանությունը հենց կայանում է նրանում, որ ներգրավվածություն ենք ապահովում հասարակական բոլոր շերտերի, միջազգային կառույցների, քաղաքացիական հասարակության եւ այլն։ Ուրեմն բնակարանների հատկացում մեր գերատեսչության գործառույթը չի, նոր օրենքի նախագծով մենք աջակցության մասը վերապահվում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը բնակարանների հատկացում արդեն իսկ զոհերին եւ հատուկ կատեգորիայի զոհերին է տրվում, ընդ որում տրման կարգը եւ ֆինանսական միջոցները, չափը եւ այլն հաստատվելու է կառավարության որոշմամբ։ Օրենքի ընդունումից հետո մենք նախատեսում ենք շուրջ 9 իրավական նորմատիվ ակտերի ընդունում, որոնցից արդեն քննարկելու խնդիր է, մեր գործընկերները այդ քննարկենք, ընդհանուր հայտարարի կարծում եմ կգանք, 2-ը վարչապետի որոշմամբ, 7-ը կառավարության որոշումներով։ Շնորհակալություն։ Էրենե Բիշարյան։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Նախագծի հետ կապված ասեմ, որ երկրորդ անգամ է այդ ամսաթվով դրվում շրջանառության մեջ, որտեղ ամեն տարի դուրս է մնում, եթե դա քննարկման չի ենթարկվել, դրա համար դուք վերջին ամսաթիվը կարդացիք։ Իսկ այդ վերջին հարցը բնակարանների հետ կապված, որ ասացինք, ես գիտեմ, որ դա սոցիալական հարցերի նախարարությունն է նախատեսում, ինձ հետաքրքիր էր, թե նման տեսակի մարդիկ կան, այդ զոհեր, այն տեսակը, որին պետք է աջակցվի նաև ենթադրենք բնակարանով եւ այլն, ձեզ մոտ երևում է նման տեսակի մարդիկ, որոնց նաև այդ ձևով պետք է աջակցվի, խոսքը դրա մասին էր, եւ արդեն ձեր ցուցանիշներից ես հասկացա, որ նաև կան այդպիսի մարդիկ։ Պարոն Պողոսյան, իսկ ինչ է կարծում, քանի որ երկու պետություն եք նշում, ավելի խիստ պետք է չվերաբերվենք, թեկուզ առևտրի եւ այլ ճանապարհով, որ գնում են այդ պետությունները, խստացնել տարիքային ցենզ եւ այլն, բազմաթիվ բաներ, որպիսի նույնիսկ գիտակցաբար մենք փորձենք մենք ինքներս ավելի բարձր գիտակցություն ցուցաբերենք այն գիտակցող քաղաքացիներին, որոնք գիտակցաբար են նույնիսկ գնում այդ ճանապարհին։ Գիտեք, զուտ տեսականորեն հնարավոր է դա ամեն ինչ անել, բայց կարծում եմ անմիջապես հետ կգա երրորդ պետությունը,
որտեղ կսկսեն մեկնել։ Մենք երևի ունենք ուսումնասիրություններ համապատասխան, բայց կարծում եմ առաջինից երկրորդ ընթերցում, որովհետև տեսնում եմ բոլորի շահագրգռվածությունը այս հարցում, մենք ավելի լայն շերտերի հետ եւ մեր գործընկերների հետ քննարկումները կկազմակերպենք, կարծում եմ ցանկացած առաջարկ կընդունենք։ Ուղղակի որոշումների ձևով օրենքում դրանք ամրագրելը կարծում եմ առայժմ ձեռն պահ մնանք դրանցից, մենք հետագան, ես նորից եմ ասում, պրակտիկան, որ ձևավորվի, մենք հասկանանք ինչ է կատարում օրենքի ընդունումից հետո։ Ես որպես շատ զգուշ եմ արտահայտություններում, ինչը որտեղ շատ խոցելի ոլորտ է եւ հատկապես ինձ մտակում է այդ պահը, եթե այսօր մենք ունենք 10 հոգի, որոնք իրոք գալիս են եւ դիմում են եւ իրականությանը համապատասխանում է, կարծում ենք բոլորս էլ, որ դա այդ թիվը չի, ոչ էլ վերջնական թիվն է, չէ՞։ Գոնե օրենքի ընդունումով դիմելիության աշճանն է բարձրանալու։ Դա միանշանակ մարդիկ հավատալու են, սկսելու են դիմել, որովհետև քրեադատավարական ընթացակարգերի զատ է այս օրենքը կարգավորում ոլորտը։ Քրեադատավար պարտադիր չի, որ ինքը դժոխ լինի, պարտադիր չի, որ կոնկրետ քրեական գործով դատավճիռ կայացվի, որ նոր ինքը ինչ-որ նույնացման գործընթացներում ինչ-որ աջակցության արժանանա։ Սա առանձին թեմա է, վերաբերվում է ընդամենը իրենց նույնացման հանձնաժողովի կողմից իրենց զոհ ճանաչելուն կամ հատուկ կատեգորիայի զոհ ճանաչելուն։ Այդ դրանից հետո այդ պրակտիկան ձևավորելուց հետո կարծում եմ կարելի է անդրադառնալ ցանկացած հարցերի, թվում ձեր նշած հարցերին։